Ողջույն, սիրելի Դավթաշենցիներ։ Ողջունում եմ բոլորիդ։ Իմ հարազատ Բաքի սիրելի հարևաններ, ընկերներ, ծանոթներ, նախ ուզում եմ իմ երախտիքի խոսքը հայտնել ձեզ, որ այսքան արագ, այսքան կազմակերպված կարողացաք այս միջոցառման մեկնարկից սկսած իրականություն դարձնել, բարի ընթացք եմ մաղթում մեզ։ Այսօր հյուրընկալել ենք Հայ առաքելական եկեղեցու Տավուշի թեմի առաջնորդ գերաշնորհ սրբազան Բագրատ Գալստանյանին, ոչ միայն առնչակիցը լինելու այն մտահոգություններին, այն մարտահրավերների բարձրաձայնմանը, որոնք ուղեկցում են մեր երկրին վերջին շրջանում, այլ նաև իդեմս Բագրատ Սրբազանի, մենք վայելում ենք ներկայությունը մի մարդու, որը 3 տասնամյակի հոգևոր ծառայության ընթացքում աշխատել է հիմնականում 2 ուղղությամբ. ճշմարտության հաղթանակի և հայրենիքի հաղթանակի։ Գիտեք, մեր քաղաքական, տնտեսական, մշակութային տարբերությունները կարող են բազմազան լինել։ Յուրաքանչյուրս մի կերպ մտածի, մի կերպ վերլուծի, բայց կա մեկ կետ, որտեղ մենք ունենք ընդհանուր հայտարար, և այդ հայտարարից չպետք է հրաժարվենք։ Դա այն համերաշխությունն է, միմյանց նկատմամբ հանդուրժողականությունը, իրար նկատմամբ թշնամանք չտածելը, ինչը ներքին պառակտման, ներհասարակական պառակտման ամենամեծ խթանն է։ Եվ Բագրատ Սրբազանի ներկայությունը ընդհանրապես հայկական, հասարակական, քաղաքական, սոցիալական երկնակամարում գալիս է ապացուցելու, որ մենք իրար չպետք է ատենք, մենք միմյանց կարծիքի նկատմամբ պիտի ունենանք հանդուրժողականություն։ Այսօր դուք նաև այսօրվա մեր փոքր հանդիպումից հետո հնարավորություն կունենաք անձամբ ձեզ հուզող բոլոր հարցերը երկրի ներկայի և հեռանկարի վերաբերյալ մոտենալ Սրբազան հորը, նա բաց մարդ է, նա երբեք չունի բարդույթներ որևէ մեկի հետ շփվելու և որևէ մեկին հուզող հարցի պատասխանը անպայման չստանալ։ Այնպես որ շատ չեր կարեմ, եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր Բաքերի, այսպես և այստեղի, և Կողքի, և հետևի շենքի մեր բնակիչներին, մեր հայրենակիցներին, արդյունավետ հանդիպում եմ մաղթում ձեզ, և միշտ հիշեք, եթե այս խումբը գնում է որևէ տեղ, աշխարհի որան գնում է լինի, ինքը ունի 4 բառ, որ ասում է, եկեք միասին ասենք այդ 4 բառը. Հայ, ոնց որ չի լսվում, դիմավորենք Բագրատ Սրբազանին։